Մինչ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք եւ բաժանորդագրվեք։ Արցախի պատերազմը ընդամենը տևեց 1 օր։ Եվ ինչով էր պայմանավորված այդ 1 օրը, որովհետեւ հենց սցենարն այդպես գրված է եղել, որ 1 օր պիտի հարձակվեն եւ այդ 1 օր հետո պիտի դատարեցվի պատերազմը, դրանից հետո պետք է Արցախը հանձնեն ադրբեջանցիներին իր ամբողջ ունեցվածքով։ Ադրբեջանցիները այդ 1 օրվա մեջ մոտավորապես 600 զոհ ունեցավ։ Ինչպես ձերբակալվեցին նախկին նախագահները։ Սա հերթական թատերական ներկայացումներից եւս մեկ անորակ ներկայացում էր։ Իրենց ասվել է, որ ձեզ պետք է այլ տարբերակ չունեք, Հայաստան գնացիք կձերբակալվեք, իրանց ձերբակալեցին ու պատահական չէ, որ իրանց ձերբակալեցին օդանավակայանում, որտեղ տեղակայված էին ռուսները, խաղաղապահները։ Եթե կային ճանապարհներ, որի մասին ես նույնիսկ գիտեմ, Արցախից դեպի Հայաստան մի քանի տարբերակներ կար դուրս գալու։ Ինչի իրանք որոշեցին, որ պետք է գնան ձերբակալության ճանապարհով։ Չէ՞ որ այդ ճանապարհներով անցել էին Սամվել Բաբայանը եւ բացի իրանցից շատ զինվորականներ կային, որոնք վերադարձել են Հայաստան։ Հիմա այստեղ հարց է ծագում, իրանք չգիտեին այդ ճանապարհը, թե իրանց պետք էր հատուկ ձերբակալվել։ Իրանք իրանց միսիան արդեն կատարել էին։ 30 տարի ծառայեցին Կրեմլին, վերջում էլ Արցախը հանձնեցին Ադրբեջանին։ Հիմա հարց է ծագում, Հայաստանին է պետք, թե Ռուսաստանին իրանք։ Իսկ ես կարծում եմ, որ ոչ մեկին էլ պետք չէ։ Ափսոսում եմ մեր բոլոր այն զոհերին, որոնք գրվում էին ոչ թե զոհվելու համար, գրվում էին երկիրը պահելու համար։ Շատ է եղել, որ ես ինքսից հարց եմ տվել, ասել եմ ոնց էլ ավելի, որ 18 թվին այդքան մարդ հելավ Սերժ մերժեց ու իշխանության բերեց ոմն մեկին ու մանուն ազգանունը Փաշինյան Նիկոլ։ Ես միշտ այդ ամեն ինչը բացատրել եմ ինքսի մեջ, ինքսիմ համար բացատրել եմ, գիտեք ինչով է, որ նախկին իշխանությունները կոպիտ ենել է, բիրտ ենել է, ինչ որտեղ միգուցե եւ կոռումպացված են եղել։ Այդ այնց էլի, որ ասենք ժողովրդի մեջ ու այդ ձև եմ փորձել բացատրեմ, որ ժողովուրդը հոգնելով, չգիտեմ, միտեղ այդ ամեն ինչից նադալնելով, ժողովրդական խոսքով լեզվով ասած, հելավ Սերժ մերժեց։ Համի շատերը համացանցային պայքար կամ իրական պայքար են տանան, որպեսի, ոչ թե որպեսի, այլ Նիկոլի դեմ, կոնկրետ Նիկոլի դեմ։ Կա չէ տենց բան, կա։ Հաշվի առնելով Նիկոլի տարած ոչ հայամետ քաղաքականությունը։ Լավ, ասենք Նիկոլին ուզում եմ այդ հարցը ուղղեմ բոլորին։ Ասենք Նիկոլին հանիկ այդ աթոռի վրից։ Հանեցինք, ախպեր, այդ աթոռի վրից հանեցինք։ Բան Նիկոլա նմանների հետ ոնց եք պատրաստում վարվեք, եկող իշխանություն, ով որ պտի գա ու այս էփած բորշը, որը էփելա Նիկոլը, պտի փորձի մարսեցնի ժողովրդին ու ազգին։ Ոնց եք փորձելու այդ մարդկանց դեմ պայքարեք։ Ես դրա մեթոդաբանությունը չեմ կարողանում հասկանալ։ Իմ համար շատ դժվար է դա հասկանալը։ Չէ, ընկալելու հասկանալու խնդիր չունեմ ես։ Ցանկացած դրամաբանական խոսակցություն հարց ես փորձում եմ վերլուծեմ հասկանամ։ Ուղղակի Նիկոլի հոգեբանությամբ տառապող, ոչ թե տառապող, այլ այդ հոգեբանությունը իրանց մեջ սերմանած, արմատավորած մարդը եթե չթողի, ոչ մի հոգեբանություն չի կարա իր մեջ արմատավորվի։ Սա իմ անձնական կարծիքն է։ Այսինքն մարդը կարա տնա շատ վատ բաներ իր կյանքում։ Լիքը վատ բաներ տնա, բայց չընդօրինակի, չկրկնօրինակի։ Տենա անցնի առաջ, ինքը միշտ լավ է իր մեջ կրկնօրինակի։ Բայց մեր ուզենք թե չուզենք մեր հայ հասարակության մեջ կա մարդկանց հատված, ովքեր այսօր ընդունում են Նիկոլի տեսակը ու իրանք փորձում են նմանվել Նիկոլին։ Համի շատերը կասեք ինչ ես մտե, փիլիսոփայ եմ,
Արա պարապես մնաց է։ Ոնց որ մի քանի ճոռոմա բանվածներ գնում են YouTube-ի մեջ հատկապես։ Դե Facebook-ի մեջ չեն կարա, որտեվ Facebook-յան կոմենտարիաները մենակ իմ ընկերների համար է։ Facebook-յան ընկերների նկատում են։ Այս այն ինչի մասին ես հիմի խոսում եմ, դա օթից վեկալած, օթից վերցրած թեմատիկա չի, թեմա չի։ Ուզում եմ հիմա հարց տամ, տեսեք, լիքը դեպքեր կան, որտեղ հանգիստ է տղա, առանց բավարոտ, լիքը դեպքեր կան, որ Նիկոլ Փաշինյանը գնալով այս կամ այն երկիր, չէ, մենք չենք կարա դաժախտենք։ Օրինակ երեք գնաց Էստոնիա, այն պոպոկ պնդուկ ծախողի գլխարկով։ Հա գնաց, էլ այս բանի տեղ չեմ դնում։ Պրոստը մտել էի կոմենտ էի գրե, Էստոնիայում սկսավ դելիմիտացիան ու դեմարկացիան։ Всё, էլի սենց որ սրդահովանք։ Ոչ մի կոպիտ խոսք չէի գրե։ Բայց մենք ամբողջ ազգով ու հանրությունով տենում ենք, չէ՞ որ այս մարդը որ երկիր ուզում այցելի, այդ երկրում գտնվում են հայ համայնքի որոշակի ներկայացուցիչներ, ովքեր ընդունում են այս մարդու, չգիտեմ էլի, այց ընդունում են, ողջունում են, հա, շատ դեպքերում, շատ երկրներում, այս վերջերս տենց դեպք եղավ։ Նիկոլ իր հետ տանում է մի հատ մեծ դելեգացիա, հետո նստում է այդ հյուրասենյակի կամ զալի մեջ ու հայ հանրությանը ցույց է տալի, ինչպես նաև միջազգային հանրությանը, որ ինձ ընդունում են որպես վարչապետ, որպես երկրի ղեկավար։ Բայց ընդ նստած ասենք, չգիտեմ, Ստյոպիկ Սաֆարյանը, խոսքի օրինակ, որը չի մտնում տվյալ երկրի հայ համայնքին այդ մարդականակի մեջ, մարդականակ կոպիտ եմ ասում, թո մեր հայ համայնքի ոչ մի երկրի ներկայացուցիչ չնեղանա։ Ընդ նստածած չգիտեմ, Նազելի Բաղդասարյանը, ծծեր Նազոն, Նաստար, վնիմանյու մարշ, գիտակից հայ է հասկանում է, չի ասենք, որ լավա կարմիրի տակ չանցա, որ այդ ամեն ինչը թատրոն է, բայց այն մարդիկ, ովքեր քիչ են օգտվում համացանցից, քիչ են օգտվում YouTube-ից, չգիտեն, որ Նազոն Նիկոլի մամլո խոսնակն է, կամ Ստյոպիկ եւ Սեդա Սաֆարյանները, չես ջոգում, Ջևիկ են, թե Արու են երկուսն էլ, այդ մարդիկ իրանց ուղեղի այդ գանգուղեղային մտածելակերպի մեջ միտեղ մտածում են, որ Նիկոլին ընդունում են ամբողջ աշխարհում։ Հետո իրանք հարց են տալի, ասում են, լավ, ես ինչի մար պայքարեմ Նիկոլի դեմ, եթե հայ հանրության մի որոշ հատված ընդունում է սրա տեսակը։ Ես հարց չունեմ ոչ մի հասարակ քաղաքացու։ Հասարակ ասելով են շարքային քաղաքացունով ուղղակի ունի, չգիտեմ, ապրելու գերխնդիր։ Մի քիչ պիշ շեղվեմ, որտեղ քշելով եմ խոսում, ստել հեղեղը, անձրևը։ Ունի, չգիտեմ, ապրելակերպի գերխնդիր։ Բայց եթե խոսքը վերաբերվում է ներկա օրերին հայ մտավորականությանը, ես ունեմ հարցեր, որտեվ ցանկացած երկիր աշխարհի ներկայանում է իր մտավորականների, չգիտեմ, ստեղծագործություններով, իր երգահաններով, իր դիրիժորներով, իր դերասաններով, այսինքն մեր հանրության սերուցքը դուք եք։ Մեր հայ հասարակությունն ու հանրությունը ձեզանով է ներկայանում աշխարհին։ Եթե Նիկոլի հետ հանդիպի ասենք խոսքը օրինակ շարքային Պողոս Պողոսյանը, ես կարամ չընդունեմ այդ տարբերակը որպես հայ։ Կարամ հարց նայեմ այդ փաստին, բայց ես չեմ կարա Պողոս Պողոսյանին խոսքի ասեմ, արա խես հանդիպեմ մեկի հետ, ով այսքան քյալլակ բերեց մեր երկրի գլխին։ Բայց երբ Նիկոլին ընդունում է մեր բոլորի իմ հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոս Վազգեն Միրզախանյանը, այսինքն իմ հայ առաքելական, մեր բոլորի հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականներից մեկը, ակամայից իմ մոտ հարց առաջանում, ուզում եմ դիմեմ այդ մարդուն, ասեմ եղբայր, կամ հարգելիս, կամ մեծարգո սրբազան հայր, պահպանելով էթիկայի եւ էսթետիկայի բոլոր նորմերը։ Հարց ուղղեմ, ասեմ,
Դու ընդունում ես մի մարդու Վազգեն Միրզախանյան, ով արգելում էր Գարեգին երկրորդ կաթողիկոսի մուտքը Սարդարապատի հուշահամալիր։ Դու ընդունում ես այդ տարբերակը, որպես հայ առաքելական եկեղեցու սպասավոր եւ զավակ, առավել եւս բարձրաստիճան հոգեվորական։ Դու ընդունում եւ ողջունում ես մեկին, ով հայ տղեկի այդ զոհված տղեկի մասունքները լցել էր մեշոկների մեջ, գցել էր ինչ-որ հիվանդանոցի պոլերին, հա, պահում էր նկուղներում։ Դա է իմ հայ առաքելական եկեղեցու սպասավորներից մեկի դիրքորոշումը, այդ դա չեմ կարողանում հասկանալ։ Էլ եմ կրկնում, հասարակ շարքային քաղաքացին, երբ որ խոսում է Նիկոլի հետ, ձեռով բարևատալի, ասում է պարոն վարչապետ ջան, այդ մարդը ունեցել է իր ղեկավար կազմի հետ շփման խնդիր։ Դրա մասին խոսեցի սկզբում։ Հեսա մի չետո կկայնեմ, նորմալ կխոսամ։ Բայց երբ որ աշխարհին ծաղրուծանակի ենթարկած, աշխարհով հային ծաղրուծանակի ենթարկածին ընդունում է իմ հայ առաքելական եկեղեցու հոգևոր սպասավորներից, ամենաբարձրաստիճան սպասավորներից մեկը, այդ տարբերակը ես չեմ կարողանում ինքսի մեջ մարսեմ, ոչ թե ընդունեմ, այլ մարսեմ։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն Արցախում ինչ-որ մեկի դու ընդունում ես ինչ-որ մեկին, լավ, դու չասեմ, դուք ընդունում եք ձեր ներկայությամբ իրան ինչ-որ պատվի եք առնում ինչ-որ մեկին, ում արկածախնդրության պատճառով Արցախում պղծվել ու պղծվում են հազարամյա հուշակոթողներ։ Հետո դրանից հետո դուք ասում եք, ես հայ առաքելական եկեղեցու հոգևոր հովիվն եմ, Վազգեն Միրզախանյան, քո հետ եմ։ Ուղղակի այդ ազգանունը ինչ շատ միտեղ հարազատ ազգանուն է, կապված ինչ-որ մարդու հետ։ Ես դրա համար քեզ կոպիտ բան չեմ ասում։ Դու ընդունում ես քո ձեռք ես սեղմում, ընդունում ես, ողջունում ես մեկին։ Պարոն Միրզախանյան, արքեպիսկոպոս։ Ում համար մեր զոհված տղեկը չունեին ոչ մի արժեք։ Հասկանում ես ինչ եմ ասում, թե չէ։ Հա? Թե չես հասկանում։ Ինչ է նշանակում քո հայ առաքելական եկեղեցու Բալթյան երկրների թեմի առաջնորդ ընդունում է մեկին, հա? Իր այդ, չգիտեմ, նստավայրում կամ ինչ-որ մի տեղ։ Հələ կներեք մի հատ պարկովկա ալեմ, ստե, հետակայն եմ, էլի։ Ես ասեմ պարկովկա, կասեն էդ ինչ է։ Այդ է սխալ եկա, գիտես։ Բայց ինչ-որ է, լավ։ Так։ Ընդունում է մեկին, ով, ասենք, մեր տղեկի մասունքները գերին էր, իրա բարձր հովանու ներքո, մեր զոհված տղեկի մասունքները ինչ-որ պատվալում գցած էին։ Բայց այդ երեխեքի ծնողները բառիս ամենաուղիղ իմաստով եւ փոխաբերական իմաստով գժի պես իրանց երեխեքի մարմիններն էին մանգալի, որ բերեն հանձնեն հողին։ Գոնե դրանք դա լինի մխիթարանք։ Չէ որ մեր հայ առաքելական եկեղեցու հարյուրավոր, հազարավոր սպասավորներ, դրանք լինեն քահանաներ, չգիտեմ, սարկավակներ։ Երբ որ տեղի է ունենում տնից տեղից հեռու հուղարկավորություն, իրանք մխիթարանք, սփոփանքի խոսքեր են ասում։ Մահացած մարդու հարազատներին։ Ճիշտ եմ թե չէ։ Բա դուք որպես ինչ եք ընդունում մեկին, ով գալիս է Էստոնիա եւ ասում է կրթվել է նորաձև է։ Այսինքն կրթվել է նորաձև է։ Դուք որպես ինչ եք, մի րոպե, էլ եմ կանեմ նոր խոսամ, արդեն ոնց որ ներվես խախտվավ իրար։ Իմ հիստերիան որ բռնամա պրծավ։ Դու որպես ինչ ես ընդունում մեկին, պարոն Միրզախանյան, ում երեխաների մայր է կանգնած լինելով Սյունիքում, ասում մենք ունեցել ենք 11,000 դավաճան, կռվից փախած։ Դու համաձայն ես այդ մտքի հետ։ Չէ։ Բա որպես ինչ ես այդ մարդուն դու ընդունում։
Լավ, ընդունում ես, լավ ես անում։ Հարց չկա։ Որպես տարբերակ, ընդունում եմ այդ տարբերակը։ Ընդունես, հարց տվեցիր, ինչի գնացիր կանգնեցիր Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, գոռացիր Արցախը, Հայաստանը եւ վերջ, թքելով բանակցային ողջ փաթեթի վրա։ Արի չհասկացար, պոլիտիկայից հեռու էիր, չգիտեմ, մեծ գործընթացներից հեռու էիր։ Ուզեցար իբր թե որպես հայրենասեր Նիկոլ, բայց իրականում թուրք բոզզի տղա։ Խառը ժժնես աղ ամեն ինչ։ 21 թվի նախընտրականի ժամանակ, ինչի, որ հելել էիր, քարոզ էիր ասում էիր, ով կանգնած է Արցախի ժողովրդի կողքին, թողա կանգնի մեր կողքին։ Ինչ է լավ քո բառերին տեր կայնելը։ Որպես հայ հոգևոր առաջնորդներից մեկը arczepiskopos, դա բարձր կոչում է, ես գիտեմ դա։ Հարց տվել ես, ասես, պարոն Կապիտոլյան բոզզի տղա, մեր գերիներն ուր են։ Անհետ կորածների հարցով քո նգնն, Արաբատ պոռնիկի ծնունդը, ինչ կտրվածքով է զբաղվում, որ ամեն անգամ ցենց ամիսը մեկ ճպստում եք հայտարարությունը, մենք այդ հարցով զբաղվում ենք, մենք այդ հարցով ոնց եք զբաղվում։ Ախր էլի Յան ազգանունը կրող մարդիկ կան մեր այսօրվա իրականության մեջ, որ իրանց երեխուն փորձում են գտնեն գոնե մասունքը, իրանց երեխուն տվել են պետությանը, բայց հետ չեն ստացել ոչ երեխուն, ոչ երեխու մասունքը։ Դու որպես arczepiskopos կարողանում ես հասկանալ այդ մարդկանց հոգեվիճակը։ Չէ որ դա կապված է այդ մարդկանց հոգևոր ներաշխարհի հետ, իսկ դու հանդիսանում ես մեր հոգևորական, մեր եկեղեցու հոգևորականներից մեկը։ Կամ հարց տվել ես Նիկոլ Փաշինյանին, ում ընդունել ես։ Պարոն Փաշինյան, պարոն Նիկոլ։ Այտենց կուլտուրական հարց տուր։ Ասա, երբ որ ձեր անմիջական կարգադրությամբ եւ հրամանով մայիսի 18-ին արգելում էին Գարեգին երկրորդ կաթողիկոսի մուտքը Սարդարապատի հուշահամալիր, դրանով դուք մեզ բոլորիս միջազգային հանրությանը, հայ հանրությանը ինչ էիք փորձում ապացուցած լինեիք։ Հա, լավ, արգելեցիք, քաշքշեցին ոստիկանները կաթողիկոսին, մեր կաթողիկոսին ուղեկցող մարդկանց, քաշքշեցին, չէին թողում, դա մեր ազգային խայտարակությունն է։ Ես էլ կարամ չսիրեմ կաթողիկոսին։ Հիմի մարդիկ կասեն, մտեք Գարեգին երկրորդ ես պաշտպանում։ Ոչ, ես իմ առաքելական եկեղեցու առաջնորդին եմ պաշտպանում։ Այդքանով հանդերձ ես իմ եկեղեցուն եմ պաշտպանում։ Հասարակ օրինակ, պարոն Վազգեն Միրզախանյան, ես որպես աշխարհիկ անձ կարամ չսիրեմ ձեզ որպես հոգևորական, չընդունեմ ձեր մարդ տեսակը, բայց ես հայ առաքելական եկեղեցու զավակ լինելով, մկրտված լինելով Սուրբ Մեռոնով, ես ուղղակի պարտավորված եմ ընդունելու ձեր ասած ամեն խոսքը, ինչը վերաբերում է իմ կրոնին, իմ դավանաբանությանը, իմ կրոնագիտությանը, իմ եկեղեցու պատմությանը։ Որովհետև եթե ես չընդունեմ, նշանակում է ես այլևս դադարում եմ հայ լինել առաջնահերթ, հետո նոր դադարում եմ քրիստոնյա լինել։ Որպես մեծ բարձրաստիճան հոգևորական հարց տվել ես Փաշինյան Նիկոլին, ինչ այսօր դասավանդվում Հայաստանի Հանրապետության դպրոցներում պատմության գրքերում, ինչ ա գրած։ Ինչ ա գրած, հարց տվել ես, չէ որ եկեղեցու շնորհիվ, մեր եկեղեցու շնորհիվ, մենք տարիներով պահպանել ենք մեր ազգային ինքնությունը, եկեղեցին ա պահե, ինչ որտեղ գողացե մեր գիր ու գրականությունը տարեպահել են մութ ու խոնավ քարանձավների մեջ, որ մենք չկտրվենք մեր արմատական ինքնությունից, որ չվերածվենք ջուջու ցեղերի։ Դրա համար ես շնորհակալ եմ մեր եկեղեցուն։ Բայց այսօր 21-րդ դարում ես չեմ ընդունում այն տարբերակը, որ մեր հայ առաքելական եկեղեցու սպասավորներից մեկը կարա ընդունի մեկին, ով ասում է Արցախը երբևիցե մերը չի եղել, տղերքը զոհվել են հանուն ոչնչի, ու մեր երեխեքիներն ասում է մենք ունենք 11,000 դավաճան, ոնց եք դուք դա ընդունում։ Եկեղեցին խոսք չունի ասելու Վազգեն Միրզախանյանին, ասի ապեր, ես ինչ ես անում, մեծարգո հոգևոր հայր, ես ինչ ես խոսում,
Էս ում ես ընդունում քո մեր հայ առաքելական եկեղեցու կամաների ներքո, քո գրասենյակում, քո նստավար, էս ում ես կանչում քո մոտ։ Ունի ասելու եկեղեցին խոսք, ունի, բախյալ լռում եկեղեցին։ Հարգելի Արշակ Սրբազանը խոսելով ինչ որ կրոնական միջոցառման ժամանակ ասեց պիտի նզովյալ լինի, ցիտում եմ այդ մեր Արշակ Սրբազանին։ Նզովյալ լինի, նզովյալ պիտի լինեն բոլոր նրանք, ովքեր փորձում են ուրանալ հայոց ցեղասպանության փաստը եւ ժխտել այն։ Այդքանով հանդերձ ես զարմանում եմ, ոնց է Վազգեն Միրզախանյանը ընդունում իր կամանների իր գրասենյակում մեկին, ով ասում է, հələ մենք պիտի ճշտենք հայոց ցեղասպանության ժամանակ 1.5 միլիոն հային, ոնց են դրանք մահացե։ Դու քո կամաների ներքո, պարոն Վազգեն Միրզախանյան, պարոն Սրբազան, ընդունում ես մեկին, ով ասում է, ցիտում եմ Նիկոլ Փաշինյանին։ Ցեղասպանության, մենք հանդիսանում ենք ցեղասպանության գենետիկայի կրողներ, այսինքն ով հայկական սահմանի կանգնած զինվորին չկրակելու հրաման է տալի։ Ով հայ հանրության մեջ սրսկում է միտքը, որ եթե մի թշի տապտակում են, մյուսն էլ դեմ տուր։ Դու մատաղացու գառ ես։ Ես չեմ ընդունում այդ տարբերակը։ Դու ողջունում եւ ընդունում ես մեկին, ում արտաքին գործերի նախարարը Արցախում պապիկ մորթած բոզի տղու վերաբերյալ միջազգային բողոքը հետ կանչեց։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը ստիպված բաց թողեց դրան։ Էն էլ մեկնեց Ադրբեջան, որպես Ադրբեջանի ազգային հերոս, որ արցախցի պապիկ էր մորթում։ Հիմա ուզում եմ հարց տամ բոլորին։ Երբ որ այդ կադրը նայում եք, ոնց են պապիկին քաշքշելով, թևերը դնելով իրանց ոտի տակ, դանակը դնում վզին ու մորթում որպես մատաղացու։ Դուք ձեր մեջ ինչ եք զգում։ Հե՞։ Եթե դուք հայ եք իրապես կոչվում։ Ինչ եք զգում։ Օրինակի մեջ այդ պահին միայն խոսում է Արյան Ծարավը։ Որտեվ ես կորցրել եմ աղբոր տղա, ես կորցրել եմ աղբեր։ Ես այդ փաստը տեսել եմ, դա մոնտաժված կադրեր չի։ Դուք ինչ եք զգում որպես հայ։ Էլի հարց չկա, սիրեք Նիկոլին։ Բայց այդ պահին եւ դուք ամեն մեկը հայեր ջան, ուղղակի մտովի պետք է պատկերացնեք, դա կարող լինի ձեր ծնողի հետ, ձեր բարեկամի հետ, ձեր հորողբոր հետ։ Նույն հաջողությամբ, խաղաղության նպատակով։ Ես չեմ ուզում դուք լուր արտասվեք, հասկանալով, որ ձեր հորողբորը, ձեր հորը, ձեր պապիկին մորթել է թուրքը։ Ու խնդում է ձեր վրա։ Ես դա չեմ ցանկանում։ Իմ խոսալու հիմնական այդ գործոնը դա է։ Թե չէ ես խոսալու խնդիր չունեմ, հանրությանը ներկայանալու խնդիր չունեմ։ Ոչ որ այդ պարվաբոզ մտնի գրի, մեր Նիկոլին մի ասա չորքակը դու ես։ Հիմա բերանս կբացեի, հա։ Հիմա ես որ բերանը բացում եմ անկախզից աշկերս փակվում է։ Ձեր նման կլիմաքսից քայքայված ագարկեքը շնչում են հայոց օդը, պոռնիկներ։ Դուք ձեր էության պոռնիկ եք։ Թուրքի խեռի կարոտ պոռնիկ բոզի վաստակ եք։ Ես էլ եմ ասում, հա, վաղ թե ուշ պետք է հարևան երկրների հետ այդ շփումը լինի, բայց եկեք այնց անենք, որ չլինի մեր ազգային ինքնասիրության հաշվին։ Գոնե այնց անենք, որ հարևան երկրի ներկայացուցիչները դա կլինի թուրք թե ադրբեջանցի։ Ինքը հայի հանդեպ ագրեսիվ քայլ կատարելուց առաջ ինքը իր մեջ վերլուծի, ասի լսի, խոսքի ինքը իր հետ ասի եթե ես այդհամ է սրա հորողբորը մորթեմ, վաղը կարող է սրա աղբոր տղեն ինձ մորթի կամ իմ երեխուն։ Դա պիտի իրանց մեջ լինի, այլ ոչ թե իրանց մեջ լինի անպատժելիության մթնոլորտ, որը քարոզվում է իրանց երկրներում եւ նույն բանը քարոզվում է մեկ այլ տեսանկյունից Հայաստանում։ Մենք գնում ենք խաղաղության, մենք
չենք կրակում սահմանին զինվորազոհվում Պապիկյան Սուրոն լուռա։ Պապիկյան Սուրենը Նիկոլ Փաշինյանի գովքն է անում իր էջով։ Պետությունն է ասում քաղաքացու տեր, այսինքն ահա էլի պետությունն է քաղաքացու տերը, բայց մեր քաղաքացին պարտավոր է պաշտպանված լինի պետության կողմից, թե չէ։ Այ հենց այդ փոքր հատվածն է, որ ես չեմ կարողանում ընկալեմ, հասկանամ։ Ոնց էլի։ Միջազգային բողոքի հիման վրա մի շատերը կմտենք ասեն դոգական է։ Ես վստահ եմ, մեր ազգի մենտալիտետի մի մասը այդքան է զարգացած։ Չես կարա խոսքի օրինակ 4-րդ դասարան ավարտած մարդու հետ խոսած ասպիրանտուրա սովորելու հիմունքներից, բժշկա գիտությունից, չես կարա խոսած ինչ-որ աստվածաշնչյան գաղափար, չես կարա այդ մարդու հետ խոսած իր ուղեղի պարունակության համար, այդ վсё չուժդա, չի ընկալում, ինֆորմացիան գալի խփում է իր ուղեղին, որ պիտի ընկալվի, ադբիտ անեմ, այդ մենյան։ Այդքան հանդես ես չեմ հասկանում էլի։ Ոնց կարա Նիկոլից պահանջել հայրենասիրություն, Նիկոլից պահանջել Հայաստանի շահերի պաշտպանում, Նիկոլից պահանջել, որ մեր հայազգին չնվաստացնի իր պոպոկ պնդուկ ծախողի գլխարկով, իր լկտի պահվածքով, իր կնոջ լկտի պահվածքով, ով ես իմ աբարանում էր, որտեղ կրթվել է նորաձև է ցուցանակ էր խփե, մենք 21-րդ դարում չենք եղել, մենք 21-րդ դարը չենք տեսել։ Դա կոչվում է երկրի առաջի դեմքի կանգա խոսքեր, ոնց մենք 21-րդ դար չենք տեսել։ Այսինքն, մենք 21-րդ դարում չենք եղել, բա որտե ենք եղել։ Այ ղռերի կապիկ, կատու են ասում քեզ, բայց դու կապիկից չես տարբերվում։ Կապիկ էլի են, որ նայում ես, սկի կնգա տեսք չկա քո վրա։ Ընդհանրապես հայ կնոջը, հայ աղջկան հարիր դու դիմագծեր նույնիսկ չունես։ Այս սիոնիստ ջհուդի հմե ասել էի արտաթորանք։ Եթե հենց այնպես չի, քո մերը ջհուդ է։ Հերդ էլ անհայտ է ով է։ Մեր պարլամենտական ընդդիմությունից որևէ մեկը հարց տալիս է Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, քո կնգա հերն ով է։ Իմ համար հետարքիր է, առաջի տիկնոջ հերն ով է։ Աղջիկ ջան, հերդ ով է։ Դուս քո մերը, դեն ջհուդ մերը ծուրփ հոգուց աղիած է։ Հերդ ով է։ Այ վաքսի վրի մեյմուն։ Որ հելը գնացել ես Աբարան, Երևան, կրթվել է նորաձև է, ու նայում ես նույն դեմքի, նույն ֆիզիոնոմիայի մարդիկ, չի տարբերվում հայացքները։ Մի հատ բրոշուլ ձեռները, սենց ֆիքսված, ոնց որ շիֆրի մխով մխածը լնդ է։ Նստած լսում են, ում են լսում։ Դուք լսում եք մեկին, ով ասում է, ով ասել է Սյունիքում, որ մեր ազգի մեջ եղել է 11,000 դավաճան։ Դուք ընդունում եք այդ տարբերակը։ Հա։ Բա որ 11,000 դավաճան ենք ունեցել մեր կռվող տղեկի շարքում։ Հարց չեք տալի Նիկոլ Փաշինյանին, ինչի էր հելե գոռում Սամինոր Սարդարապատ է, եկեք գնացեք մատաղացուի պես կրակի բերան։ Տրամաբանության մեջ եմ ասեմ այդ հարցը, թե չէ։ Եթե դու որպես գլխավոր հրամանատար եմ, որ բերանած սարքել էր կանացի ուղղահայաց ժպիտ, վերտիկալնա ուլիպկա, փրփրոտած բոզ, հելը ասում էր Սամինոր Սարդարապատ, չեմ ուզում քո ձևերն անեմ, որտեվ քո նման ուռոդ ես աշխարհի երեսին չկա։ Որևէ մեկը չկասկածի իմ հրամանատարական հատկությունների վրա։ Դու չի ասում Փաշինյանն եկո։ Եթե քեզ գալիս զեկուցում էին, ասում էին ֆրոնտում մեր տղեկի վիճակը լավ չի։
կան մի շարք դաստով, կալոդով, կան բոզի բալա հրամանատարներ, ովքեր կամավորներին, 18 տարեկան երեխեքին տանեմ դնում են դաշտի մեջ, ովքեր չգիտեն ոչ հյուսիսը որն է, ոչ հարավը։ Բայրակտարի գալի խփին ոչնչացնում է։ Արի գայնսա այս կռիվը։ Գայնսա մատաղ սերունդը մի տար, կրակի բերար մի կոտորի։ Նիկոլն ինչ էր ասում այդ վաղ։ Ես որ կռիվը կանգնեցնեի, ինձ կասեին դավաճան։ Դու կռիվը կանգնեցրեցիր մեծարգո պոռնիկի ծնունդ։ Շուշին հանձնելուց հետո հարյուրավոր անհետ կորած տղեկի փաստից հետո գերիների գերեվարվելուց հետո Հիմի քեզ չեն ասում դավաճան Նիկոլ Փաշինյան։ Ես խոսում եմ հասարակ մարդկանց մասին, ոչ պարլամենտական ընդդիմության։ Որ լեզուները մազոլել է հետանցքդ լիզելով, որ իրանք պարգևավճար ստանան։ Հələ ուզում եմ հարցնեմ այդ պարգևավճար ստացող ընդդիմադիր պատգամավորներին։ Դուք ասում եք Նիկոլը քխա, չէ՞։ Ասիկ։ Ամեն, անպատե կորակ դրա մասին։ Հետո կելեք, հետո ձեր շորեր ճղեք, կսեք տիկտո, ես յոբրա։ Ես ընդդիմադիր եմ, արծվիկ են, մյուս են, չէ՞։ Նույն ձեր ասած դավաճան, ձեր ձևակերպմամբ, ես էլ եմ ասում դավաճան, բայց դուք հանդիսանում եք ներկայիս ազգային ժողովում որպես պատգամավոր, առավել քան ընդդիմադիր թևի ներկայացուցիչ, առավել ևս։ Դուք ասում եք դավաճան, ձեր կարծիքը ավելի լսելի է հայ հանրության համար, ճիշտ է։ Դուք ասում եք, որ մենք պայքարում ենք Նիկոլի օրակարգի դեմ, ասում եք, բազմիցս եք ասել։ Ես որպես բմբուլով հնդիկ, ով բան չի հասկանում այս ամեն ինչից։ Մի հատ հարց եմ ուզում ձեզ տամ, պարգևավճար ստանալուց այդ գումարը դուք վերցնում եք, թե չէ։ Նույն ձեր ձևակերպմամբ դավաճան իշխանության կողմից Հայաստանի քաղաքացու վրա թքող, ինքը իրան օդպուսկ ուղարկող Ալեն Սիմոնյանի կողմից, երբ որ հրաման աստորագրվում, որ պետք է տանք պարգևավճար, վերջ, պետք է տանք, պարգևավճարը, որ գալի նստում է ձեր քարտի վրա, դուք այդ պարգևավճարը ծախսում եք ձեր անձնական կարիքների համար, թե չեք ծախսում։ Հարց եմ տալի բոլորիդ։ Տրամաբանության շրջանակներում առանց վիրավորել ձեզ։ Արծվիկ Մինասյան, ծախսում ես դու այդ պարգևավճարի գումարը։ Թող դա լինի 1000 դրամ կամ $1000։ Ծախսում ես, ճիշտ է։ Բայց եթե դու քո ձևակերպմամբ դավաճան իշխանության կողմից տրվող գումարը նա ուռա ծախսելով ֆրֆռում ես։ Դու իրավունք ունես, ասես, այդ փողը ծախսելուց հետո, որ ինքը դավաճան է։ Չէ։ Եթե հելնես ասես ինքը այդ նույն քո ասած դավաճան իշխանությունը, կարա ֆռա ասի դու էլ ուտողուրացող բոզի տղա ես։ Ու ինքը դրա հիմքերն ունի։ Ինքը դրա հիմքերը լրիվ ունի։ Ինքը քեզ տալիս է քեշ փող, ասում է գնա ծախսի քո վրա, քո կնգա վրա, քո ընտանիքի վրա, քո երեխեքի վրա։ Այդքանցո դու հելեմ այդ մարդուն ասում ես բայի տղա, հա։ Կասես ինչ ես անում։ Ես քեզ փող եմ տալի, որ դու հենց հելես ինձ ասես դավաճան։ Ուզում հասկանամ, էլի, այդ կտրվածքով ձեր ընդդիմադիր պահվածքը ո՞րն է։ Հե՞։ Լավ եք զգում ձեզ։ Հով լրված եք, չէ՞ ազգային ժողովում։ Ախր այնքան հետարքի տրամաբանություն ունեք դուք։ Քրքրվեք ձեր ջանի վրա։ Հենց ինչ-որ մի շրջանակներում խոսում է Նիկոլին անվստահություն հայտնելու գործընթացի մասին, որը կոչվում է impeachment։ Ձեզնից յուրաքանչյուրը հելնում գոռում է ես որ սկսեմ ինքն չի միանա։ Մատնացույց անելով իր կողի նստած պատգամավորին։ Կապ չունի դե Ալփի Դավոյանն է, չգիտեմ, ելով կան դե։
ու սերան մուշեղիշնա, խոսքի օրինակ։ Դուք ամեն մեկը ձեր վրից այդ ադյալը շպրտում եք, ասում եք, ես հայրենասեր եմ, ես պատրաստ եմ սկսեմ, բայց ինչ ոչ մեկ չի միանա, ու ինձ բոլորը կասեն պարակտիչ, այսինքն, ձեզնից որ մեկը սկսավ են մյուսները չմիացան։ Ու հետարքիր է, մենդ էլ հետարքիր բան, հետի ուզում էի ասեի, մորացա իմ անոր իշեցի։ Հմի շատերը կասեն դոգականա, դոգապաշկան, չէ։ Ես շատ հաճախ ասել եմ, որ դոգի Վարդան Ղուկասյանի տված քֆուների մեծ հատվածի հետ համաձայն չեմ։ Երբ որ ինքը քրվում հայոյումա հայրենիքի հիմար կռված, պայքարած մարդկանց, հարազատներ կորցրած, խոսքի օրինակ, համաձայն չեմ։ Բայց Նիկոլ Փաշինյանի իշխանության ձևավորած եւ դատախազի կողմից էտա բալետ պարող ինչեր անում են աղջի Անա Վարդապետյան մասիկներով, չէ? Պա շարժումներ, Պա շարժումներ անող գլխավոր դատախազ շպակլակ կամն է Անա Վարդապետյանը միջազգային բողոք ներկայացրեց ԱՄՆ դատական համակարգին, ասաց էտա քխմարթն մեր Նիկոլին Փաշինյանին հմեն օրը մեջ, հմեն չէ, օրը մեջ կշնորհա չարուչատլախի կարգավիճակ, դրան կարգի հրավիրեք, էտի անբարոյականն է, բողոքն գնաց հասավ էտա Ամերիկա տեղ, օվկիանոսի վրով էտա չայկի թևերով էսմալ թռնելով, գնաց խասավ, բրնին, էմիգրացիոն ծառայություն, դադակերտա, դադաստանակերտա, չէ, բայց նույն էտա գլխավոր դատախազ, պա շարժումներ անող, մասիկներով, էլի Աղջի լսիլ է, էտա որ կայնաց էտա բութ մատիտ մեկել մատիկներիտ վրա, են չեղած հետևդ, կոլեմիք չել նմա վերև, բամպերն էլի, չէ, էտ նույն գլխավոր դատաղազը չի նկատում, որ հայկական տիրույթում Հայաստանում գտնվում են մի շարք բոզի բալեք, ովքեր քարոզում են հայատյացություն, ովքեր քարոզում են ազգամիջյան կոնֆլիկտներ, չգիտեմ, հայատյացություն արցախցիների նկատմամբ Նույն ինքը ռեզինի պուպուլիկ հոշոտող Ռոման Բաղդասարյան Կալգոտկա էր խաքը, երեք մի հատ եմ վիդեո տեսա Բաղդասարյան Ռոմանենի սիմպատիշնի էր դու Կալգոտկեքով Զգուշելի, այ պալամ, զգուշելի Կարող է մի ամիտ հատետ հետ Կալգոտկից ես մասենց թելն գնա բացվի խասի միջև կու որի ծակի մեջ, են կարին Հա, Բաղդասարյան Ռոմիկ Էդմալ բոզերին, էդմալ էտա ճնջուլապաշներին, մեր գլխավոր դատախազն չի նկատում, ինքն երեկվայան ունենումա տեսողության կորուստ, ռեսկի դա տեսողությունը վատանումա, են երջանկա հիշատա կավենի խաղացող Արմեն Գրիգորյանին, ասին, ինչ-որ կոչեր ես անամ, բրնին տարան դատին, ես իմիշ լծին բաժակի մեջ, դատանի դալիճում իսուլ դխպեց մերավ էտ տղեն, Օղորմի Արմեն Գրիգորյանին, որ իբր ասել էր, որ Շիրակի մարզի եսիմ ինչ, ես մի բան ասել էր, էլի, ինքն հրահրում է եսիմ ինչ, ազգամիջյան խտրականությունին, բա գուզեմ խաս գնամ, էտա Մանվել Սարգսյան, են հոգեկան հիվանդը իջևանցի, Ռոման Բաղդասարյան, Քոսոտ ճենջոտ բերան գնել Սարգսյան, Ատոնց գլխավոր դատախազն չի կարում տենա, աղջի աննա քեզի մի հատ բինոկլ ղրգեմ, բինոկլն գիտես ինչա Նիկոլ, հեռադիտակ, բինոկլ էլի, ձերներով չէ Նիկոլ Փաշյանի, որ գնացել էր Սյունիք, սենց հերյանում հեռադիտակն թարս էր դրե աշկերիտ, ասում էր բան չտենամ, կորցամ ռեսկիմ, նախկինենն են մեղավոր, մի հատ բինոկլ ղրգեմ, կարող է մի ամիտ նկատեք էտ բոզի բալեքին, Բրնեք, պատասխանատվության ենթարկեք, ես էլ ասեմ տեսեք, Նիկոլ Փաշյանս, իմ հզոր վարչապետս անկողմնակալ է, ինքն հզոր է, կապ չունի, որ Լենա Նազարյան, խլինքն կանակ, սարքաշարիկ, կշպրտա ազգային ժողովի դալիճ, կասի ֆուտբոլ խաղցեք, դիմադիր եւ ընդդիմադիր գործընկերներ։ Հե? Մեր անաչար, մեր արդար վարչապետ։ Բարա Փաշյան, լսիլ է, բարել կսեմ, էտակ պոպոկ պնդուկ ծոխողի գուխլարկեմ որ կտնես,
Էս դեմքը դե հասկանամ որ կամ կնճռոտվելա տարիքի հետ կապված է։ Գլխարկի կողերը ինչա կնճռոտվե։ Գոնե քնելուց այդ գլխարկն հանեմ ես գլխից այդ։ Թե Էրդողան բաբամը մարգելելա։ Հա։ Ինգմոլը հետարքիր ընձի։ Սես կմնձրվեմ, կտվայտեմ, կծխկավեմ օրը 6 անգամ։ Կսեմ մեր պարոն Փաշյանը, մեր հզորը, վերջապես գտավ ինքը իր ճաշակն ու ոճը։ Էտա նորաձևության բան է, էլի են։ Տրապանք այդ պարոն Փաշյան կարող է Հայաստանում օդն քեզ չի հերիքը։ Հա։ Կարող է կիսլորոդն թթվածին ընկիչա քու խմար։ Ես կզարմանամ էլի, էտա սամալոտ սարքել ես տաքսիս Կոզոյի ջորի։ Կոզոն, ողոր մի Կոզոյին, լավ մարդ էր։ Գազեր տալամ, հետո ավտոն հանգցել մեր խալաստոյի վրա այդպես որ բենզինը քիչ ծախսի։ Լավ մարդ էր, նորմալ մարդ էր։ Հենց Հայաստանում թթվածին չի հերիքում, Նիկոլ Փաշինյան հելի ինք իր մազերից կբռնա, Մյունխաուզենի պես։ Սենց կշպրտա սամալոթի մեջ, ճպալով նստին դե։ Լոչիկների վրա կորակսա ապագա, այսան քշեն, կսա դորք տենակ այրոպորտի լույսեր իջեք, ես այդեք ուզեմ հանդիպեմ հայ համայնքի հետ։ Պարոն Փաշյան, ինչ որակի մեղր է կսես քու հետ անցքին, որ տա սենց ճանջեր քագան, էտա խավքվեն քո ճնջուլապաշներ քու գող։ Կարող է գելի տելու ես կոխետելով վզից հետ։ Եղսիկ դորից շորեն գետի, կարամ կոխեմ։ Գելի տելով, ասմա ծկողական ուժ ունի, բերան բաց է խնդմա, էտա խնդանք մի քիչ էլի, խնդանք որ մեսիր չտրակի, գիտեք, լուր ակսեմ, խնդանք մեսիր չտրակի, Դու այնքան մանրապճար ես, մեծագույն, մեծարգո պաբլիտո, որ ադրբեջանցի ոչ մի ղեկավար, երբևիցե Հայաստանի կամ հայ որևիցե մի ղեկավարի հասցեին, չի կարողացել խոսի նվաստացման տոնով, երբևիցե, հա, կարող է ինչ-որ ռազմական հռետորաբանություն խոսար, վաղտին, հայր և որդի Եմ ասման ինգա և անու շորշականներ, չէ, էտա իխլամն, ասել արձական, իխլամն, էլի, իխլաման, իրա պապան, բայց ի տարբերություն իխլամի, եղսիկ, իրա պապան մի քիչ ավելի խելացի էր, էլի, ուղեղի առումով, բայց երբևիցե կարող այդ հռետորաբանության մեջ հլնային ձեռնեղբերի սեղանին, ասեին մենք էտա Ղարաբաղ հետակ բերենք, էդի մեր տարածքն է, բայց երբևիցե մեծագույն ազնավատոհմիկ նժույգ Պաբլիտո Փաշյան, ոչ մի հարևան երկրի ոչ մի ղեկավար Հայաստանի ղեկավարի եւ առավել եւս Հայաստանի հայ ժողովրդի նկատմամբ չի փորձե խոսած ծաղրի տոնով մինչեւ քո գալը չի փորձե նվաստացնի կամ Հայաստանի ղեկավարին անվանի հարբեցող ծաղրացու ինչպես քեզ կերկնեմ եւս մի անգամ Հայաստանի ոչ մի ղեկավար Հայաստանի 3-րդ հանրապետության չի այցելել Սյունիք եւ չի արժանացել ողջույն բոզի տղա մի անձնյա տիտղոսին։ Պարզ դեմարդեմ, էլի, ասես կսա տետ։ Ողջունում եմ, հիշում ես, պարոն Փաշյան, ռուպրն։ Ողջունում եմ ձեզ ժողովուրդ ջան։ Այն որ կողից կշտից անուշապեները կսեին, ողջույն բոզի տղա։ Գիշաս, չէր լսում։ Լսողությունը ծանրացել է, եղսիկ, մեծացել է այս մարդն։ Կերան քրքրին էսա, նախկիններ են սրան։ Անջիգար ժողովուրդ են, չէ, պարոն Փաշյան։ Բա։ Հələ մի հատ էլ առանց պրիտենզիա մի հատ խարցակ ուզեմ տամ մեր ընդդիմադիր նախագահներին, էլի։ Երկրորդ նախագահ, երրորդ նախագահ։ Այն որ մեկ-մեկ հենեք բաներ կսեք, լավակենեք, ձեր իրավունքն է, բան չսի։ Բայց ես վերջերս լսեցի Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի փոքրիկ, ոչ թե ասուլիս, այլ լրագրողների հետ հանդիպումը Սիրում եմ Սերժ Սարգսյանին, երրորդ նախագահ մեր ասեց մեր բոլոր գործողությունները մոտարապես եմ հիշում միտքը
կազմակերպված են եւ մենք չենք թողնի, որ հասնի այն օրվան, որ այս խլինքը փոխի սահմանադրություն եւ ընդեղից հանի անկախության հռչակագիրը։ Միտքը մոտարապես տենց եմ հիշում, կարող է սխալ եմ հիշում, բայց մոտարապես միտքը տենց եմ հիշում։ Ես ուզում եմ հասկանամ, բա այս բոզիտեղու մյուս քայլերը, պարոն նախագահ, ինչ եք թույլ տալի, եթե ձեր գործողությունները բոլորը համակարգված են։ Այդ միակ հարցն ունեմ ձեզ։ Ժամանակը չի լը Նիկոլ վռնդելու։ Այդ հարցը նաև ուղղում եմ Ռոբերտ Քոչարյանին։ Լրիվ էսթետիկայի եւ էթիկայի կանոնների մեջ։ Ու մի հատ էլ հարցնամ ու ռադս քաշեմ եթամ, որ ասում արի դու իմ տեղը խորոված արա, ես քո տեղը սիկտիրից քաշեմ եթամ, այն կարգին հումորի մեջ, կարգին հաղորդումին։ Հազարավոր հայեր ապրիլի 23-ի երեկոյան ջահերով երթով վառեցին Թուրքիայի Ադրբեջանի դրոշը, քայլեցին, երգեցին, չգիտեմ, հայրենասիրական կոչեր, մղումներ, լավ են անում, ապրեք։ Դուք ցույց տվեցիք, որ հայի հոգին անկոտրում է, հայը պահանջատեր է, հարց չկա, ընդունում եմ այդ տարբերակը։ Բայց ուզում եմ հասկանամ, այդ հազարավոր հայերով, ջահերով, երգելով, խրոխտ քայլելով, կարելի էր կոորդինացնել ձեր քայլերը դեպի կառավարական ամառանոց, որտեղ գտնվում էր հարբեցող ծաղրածու։ Բախի չգնացիք։ Այդ քայլերթը համակարգող անձնավորությունները չեն հասկանում, որ հայը հոգնել է խայտառա կրնելուց, որ հայը գիտի եւ հասկանում է, ով էլ կա նստի այդ աթոռին, կրփելու է, չրփելու է, ուտելու է, որ հայը չի ուզում դառնա գաղթական, հայը չի ուզում իր երկրի ղեկավարը հլնի ասի տղերքը զոհվեցին հանուն ոչնչի, հայը չի ուզում այդ ղեկավարի աթոռին տեսնի մեկին, ով ասի մեր գերիները մի 2-3 ամիս կսպասեն, բայց դրանից անցել է 3 տարի, եթե ոչ ավել։ Այդքանը չի գալի որպես տեղեկատվություն, որպես ինֆորմացիա հասնում ձեզ։ Բախի։ Ու երևի վերջում ասեմ են, ինչ ասացի եթերի սկզբում։ Հարցը մենակ Նիկոլի մեջ չի։ Հարցը Նիկոլի մտածելակերպն ու հայեցակարգը կիսող մեզնից շատ հայերի մեջ է, որոնց ներկայությունը մենք ուզենք թե չուզենք, պիտի տեսնենք ամենօրյա ռեժիմով։ Ուզենք թե չուզենք։ Վազգեն Միրզախանյան, Բալթյան երկրների հայ եկեղեցու առաջնորդ, հոգևոր թևի առաջնորդ։ Հարց տվեցին Նիկոլ Փաշինյանին, որ ինքը իր քաղաքականության մտած պահից ասում էր Արցախը տանք հանգիստ ապրենք։ Արցախը տվեցիր, բոզի տղա, հանգիստ ապրում ենք։ Այդ հարցը տվեցիր։ Բախի չէ։ Առաջը մեզ քանը։